կենարար ջուր և արև համայնքներին։ Սա է Հայաստան համահայկական հիմնադրամի 22-րդ հեռուստամարաթոնի ծրագրերի թեման։ Նախկինում իրականացրած մոտ 1300 ծրագրին ավելացած այս երկուսը կլուծեն Արցախում ու Հայաստանում ամենաանրաժեշտը՝ ջրի ու արևային էներգիայի խնդիրները։ Որոշ համայնքներից ունենք շատ լավ արձագանք, քանի որ արևային վահանակները, երբ որ տեղադրում ենք հանրային շենքերի շինությունների վրա, զգալի կրճատվում են կոմունալ ծախսերը և մարդիկ կարողանում են այդ խնայողությունները ուրիշ նպատակային օգտագործեն։ Իսկ խմելու ջրի ծրագրով Հայաստանի ու Արցախի մի շարք մարզերում արդեն 24 ժամ ջուր կլինի։ Իր պատմության 27 տարվա ընթացքում առաջին անգամ հեռուստամարաթոնը Հայաստանից կմեկնարկի։ 22:00-ին կսկսի, իսկ 4 ժամ հետո հեռարձակումը Լոս Անջելես կփոխանցվի։ Մարաթոնին մասնակցելու համար Լոս Անջելեսում կլինի նաև Պարքև Սրբազանը։ Բոլորս որպես ազգի զինվոր պիտի մասնակցենք ամենահամեստ մեր լումայով։ Եվ հիմնադրամը դա իմ բացառիկ հաստատությունն է, որ թելեթոնի օրը, գողաբանության օրը, բոլոր հայերին համախմբում է հայրենիքի շուրջ։ Հիմնադրամի նոր վեբկայքը հնարավորություն կտա գումարը նաև առցանց փոխանցել, ընտրել այն ծրագիրը, որին պետք է փոխանցել ու տեսնել, թե դրամը որտեղ է ծախսվել։ Նույնիսկ եթե ինչ-որ դրամ էլ չհասցվի հավաքագրվել, ես ուզում եմ հատուկ նշել, որ սա մի օրվա բան չէ և մարդիկ կարող են նվիրատվություններ կատարել ցանկացած ժամանակ։ Լիլիթ Գասպարյան, Նորայ Շարբաթյան, Հայլուր։